Ժողովուրդ ջան, այսօրվա խոսքը, որ ես պատրաստել եմ, վերնագրել եմ այսպես. ազատագրում չարից եւ էլ ավելին։ Այսինքն պիտի խոսեմ չարից ազատագրվելու Աստծո ճանապարհի մասին եւ էլ ավելին, այսինքն ոչ միայն ազատագրում եղավ, այլ նաեւ ավելին եղավ։ Կխոսեմ այդ ավելիի մասին էլ։ Նախ իրականությունը հեսա, որ ընդհանրապես մարդու հետ կապված եւ ցանկացած որևէ երևույթի հետ կապված ճշմարտությունը Աստված կարող է որ գիտի եւ կարող է բացահայտել ամբողջությամբ եւ լրիվ։ Հենց մարդու կարգավիճակը, դիրքը, ասենք ադամական մարդու մասին Սուրբ Գիրքը կարող է ճիշտ խոսել, որտեղ այսօր օրինակի համար երբ որ նայում ենք մարդկանց խոսքին, տեսնում ենք շատ ժամանակ իրանք չեն պատկերացնում ով են, որտեղ են, ինչ իշխանության տակ են, ում են հնազանդվում, ում չեն հնազանդվում, չգիտեն։ Իրանց աչքի երևույթով դատելով, օրինակ շատերը ասում են, այ մարդ ինչ սատանայի իշխանություն, ինչ չարի իշխանություն։ Իսկ սատանա չկա էլ, ոմանք ասում են, չէ՞, այտենց լսած կլինեք, այսպես։ Բայց Սուրբ Գիրքը դες բան չի ասում։ Սուրբ Գիրքը պարզ ու հստակ մի բան է ցույց տալիս, որ այսօր մարդը, որ ադամական ծնունդ ունի, ծնվել է, ասենց ասած, իր մարմնավոր ծնողներից, հենց այդ ծնունդով ինքը, ասենց ասած, արդեն մի աշխարհի մեջ է, ասենց ասած, եկել ապրում, որ այդ աշխարհի մեջ իշխանություն կա չարի եւ ինքը թեկուզ ոչինչ դեռևս չարած արդեն այս չարի իշխանության տակ է գտնվում, այսպես կարելի ասել։ Ինչ որտեղ գուցե որպեսզի ավելի պարզ լինի, կարելի է նմանացնել հետեւյալին, օրինակ երկրներ կան, որտեղ որ այսինքն ժողովուրդներ կան, որոնք օրինակ դարերով պետականություն չունեն։ Սերունդներ են ծնվում, լույս աշխարհ գալիս, ապրում, ուրիշի լծի տակ, ուրիշի իշխանության տակ, ուրիշ, ասենց ասած, չունենալով իրանց պետականությունը, իշխանության տակ արդեն ծնվում են։ Պատճառը ինչ է, որովհետև ժամանակների մեջ գուցե իրանց ազգի, ասենց թագավորներից մեկը մի լուրջ պատերազմ է պատանուլ տվել եւ այդ պատերազմով այդ ամբողջ ազգը ընկել է, ասենց ասած, օտարի իշխանության տակ։ Նմանապես մարդկության համար էլ Սուրբ Գիրքը ներկայացնում է, որ այդպես չի, որ մարդը ի սկզբանե ստեղծագործությունով, որ Աստված ստեղծեց մարդուն, այնպես չի, որ մարդը ստեղծվեց չարի իշխանության տակ, քավլիցի։ Աստված մեծ ծրագրով ստեղծեց մարդուն եւ Աստված իր համար ստեղծեց մարդուն եւ եթե նայում եք Աստծո մարդու դիրքը ստեղծագործությունով, մարդը ասենց յուրահատուկ դիրքի մեջ էր եւ նա ընդհանրապես, ասենց ասած, չարի իշխանությունը նրա վրա ոչինչ չուներ։ Թեկուզ սատանան արդեն մեղանչել էր եւ Աստծուն հակառակորդ էր դարել, որտեղ նա էլ ստեղծված հրեշտակ էր, քերոբ է, բայց մեղանչելով դարավ Աստծուն հակառակորդ սատանա անուն ունեցավ, բայց մարդը Աստծո իշխանության ներքո էր։ Աստված է նրա ղեկավարը, Տերը, առաջնորդը։ Ինչ է նշանակում լինել որևէ իշխանության տակ, նշանակում է հնազանդվել, լսել, կատարել այդ իշխանության ներկայացուցչին, ասենց ասեմ։ Եվ ինչ կատարվեց, որ մարդը հայտնվեց չարի իշխանության տակ, Սուրբ Գիրքը պարզ բացատրում է, որ կարելի ասել սատանան աշխատանք կատարեց, պատերազմ արեց, այսպես կարելի ասել, դա իր պատերազմն էր մարդու դեմ, եւ իր աշխատանքի նպատակը սա էր, որպեսզի պարտության մատնի մարդուն, պարտություն սա է նշանակում, որպեսզի մարդուն հեռացնի Աստծուց, Աստծուն լսելուց, հնազանդվելուց եւ իրեն լսել ու հնազանդվել տա։ Եվ դա նրան հաջողվեց։ Դուք լավ գիտեք Ադամի Եվայի պատմությունը, որ Ադամը կարելի ասել այդ պայքարում պարտվեց։ Լինելով անձ, լինելով իշխան, ասենց ասած, երկրի վրա, լինելով ազատ կամքի տեր, նա իր կամքը, իր ընտրությունը տվեց սատանային լսելուն, հնազանդվելուն։ Աստծուն հակառակ խոսք, որ սատանան բերեց, դա կատարելուն։ Այսինքն ինչ կատարվեց, նա փոխեց առաջնորդությունը, փոխեց իշխանությունը։ Լսում էր Աստծուն, հնազանդ էր, նրա կամքն էր կատարում, բայց եկավ մի պահ, որ սկսեց արդեն հասկանալով գիտակցաբար ընտրեց չարին լսելը։ Սուրբ Գիրքը ասում է, եթե Եվան խաբվեց, Ադամի համար ասում է նա չխաբվեց։
Եթե Եվան ուղղակի հրապուրվեց, սենց մտածում էր ճիշտ բանա, ճիշտ ճանապարհա, ճիշտ քայլա եւ այդ ձեռքը մեկնեց այդ արգելված պտուղից եւ օգտվեց եւ մեղանչեց, Ադամը լավ էլ գիտեր ինչա ինչ չի եւ հոժարակամ այդ քայլը կատարեց։ Եվ նա պարտվեց կարելի ասել, այսինքն փոխեց առաջնորդությունը, նա սկսեց լսել չարին եւ չարի իշխանությունը եկավ նրա վրա։ Եվ ադամականները, նրանից բոլոր ծնվածները, այսպես ասած, ապրում են մի աշխարհի մեջ, որի մեջ Սուրբ Գիրքը, որին ներկայացնում է Սուրբ Գիրքը օդի իշխան, որի ղեկավարը անվանում է օդի իշխան, այս աշխարհի Աստված։ Իհարկե Աստված չի Սատանան, մենք գիտենք։ Նայած ստեղծված լինելով հանդերձ չի կարող Աստված լինել, որովհետև Աստված հավիտյանս հավիտենից է անժամանակ, բայց նա ստեղծված է։ Բայց աշխարհը շփոթված, ասենց ասած, աշխարհը նրան ընդունում է այդպիսին։ Հենց նորից եմ ասում, փոխվեց իշխանությունը, փոխվեց առաջնորդությունը։ Եվ մեր նախահայրը Ադամը պարտվեց այդ պատերազմում, այսպես ասած, եւ գերվեց։ Ընկավ չարի իշխանության տակ։ Եվ նրա սերունդն էլ այդպիսին եղավ։ Բացի դրանից ուշադրություն դարձրեք, Սուրբ Գիրքը ներկայացնում է հետևյալ իրողությունը, որ մեղանչելով մարդը, նաև նրա կյանքում այնպիսի փոփոխություններ կատարվեց, նրա էության մեջ, նրա ներքնաշխարհում, որ Սատանան ձեռք բերեց մարդուն իրեն հնազանդվելու, մարդուն առաջնորդելու, մարդուն ծառայեցնելու լուրջ լծակներ, լուրջ գործիքներ, ժողովուրդ ջան։ Ինչ կատարվեց մարդու կյանքում, երբ որ մարդը մեղանչեց, անիրավություն գործեց։ Սուրբ Գիրքը ներկայացնում է, որ մեղանչելով մարդու ներքնաշխարհը, էությունը, բնույթը բոլորովին փոխվեց հակառակ։ Եթե Աստված ստեղծել է նրան սուրբ բնությունով, այսինքն նրա ձգտումները, ցանկությունները, հակումները, մտածելակերպը, միտքը, գաղափարները դեպի բարիներ, դեպի սրբություններ, այդպես էր ստեղծված, նա Աստծո նման էր, Աստծո պատկերով էր մարդը։ Բայց մեղքով մահը մտավ մարդու մեջ, մահը ավիրեց կյանք կոչված ամեն բանը, եւ մարդու էությունը դառավ մեղանչական։ Այսինքն դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է նա ձեռք բերեց մի բնույթ, բնավորություն, որը հակում, ձգտում ունի, ցանկություն ունի դեպի չարիքը, դեպի վատը, անիրավությունը, պղծությունը, կեղտոտությունը։ Այսինքն այն ինչ որ կոպիտ ասած սատանայի սրտում կար, ցանկություններ, որ ասենք ամբողջովին ինքը կատարյալ ապականված էր, այդպիսի ցանկությունների տեր դառավ մարդը։ Այսինքն մարդու մեջ Սատանայի մի հատ լուրջ դաշնակից ստեղծվեց, այս կոպիտ ասեմ, էլի։ Եվ հենց այդպիսի բան ասում է օրինակ համար Եփեսացիս թղթում, Եփեսացիս թղթ նամակ 2-րդ գլխում 1-3 խոսքերը որ կարդամ, ասում է. «Եվ դուք որ մեռած եք հանցանքներում եւ մեղքերում, որոնցում մի ժամանակ գնում եք այս աշխարհի սովորության պես, օդի իշխանության իշխանի պես, այն հոգու պես, որ հիմա ներգործում է ապստամբության որդիների մեջ, որոս մեջ մենք ամենքս մի ժամանակ ման ենք գալիս մեր մարմնի ցանկություններում եւ մարմնի մտքի կամքը կատարելով եւ բնության բարկության որդիներ ենք ինչպես ուրիշներն են»։ Տեսեք ինչ ասեց։ Խոսում է նրա մասին, նախ այստեղ պարզ հստակ ասում է, որ մենք գնում էինք, խոսում է այստեղ ինչու ասում էինք անցյալով, որովհետեւ ինքը խոսում է եկեղեցու հետ Պողոսը, Եփեսացիների, նրանք արդեն դուրս էին եկել այդ իշխանությունից, բայց հիշեցնում է, թե այդ իշխանությունը ինչպես էր նրանց վրա, չարի, սատանայը։ Մենք գնում ենք այս աշխարհի սովորության պես, օդի իշխանության իշխանի պես, այն հոգու պես, որ ներգործում է ապստամբության որդների մեջ, այսինքն ներգործություն կար, ազդեցություն կար, առաջնորդություն կար, ում կողմից, օդի իշխանի կողմից, ոգիների կողմից, որոնք ազդում էին բարկության որդների վրա եւ նրանց տանում էին, այդ տանելն էլ աշխարհի սովորության պես էր, ապրում են աշխարհի սովորության պես, ուշադրություն դարձեք, ինչ
ծածկված առաջնորդությունը, դրա համար մարդիկ շատ ժամանակ ասում են, այ մարդ, ինչ սատանա չկա։ Սովորության պես են ապրում, որ այս աշխարհի սովորությունն է, բայց ասում է, այդ սովորությունների դնողը, առաջնորդողը, տանողը, այդ դրվածքները, այդ սկզբունքները ստեղծողը, այդ հարաբերությունը մարդկային պիղծ կեղտոտ աշխարհի հարաբերությունը ստեղծում մեղանչական, ասում է դրան ղեկավար կա։ Դրա ղեկավարը ասում է օդի իշխանն է, ոգիներ են։ Տեսնեք ոնց է ծառայեցնում։ Եվ ինչ է նաև ասում, ասում է, բայց մենակ sense չի, որ գցես կոպիտ ասես, այդ ամեն ինչը գցես սատանայի վրա, ասես դե ինքն է ամեն ինչը sense արե ստեղծե։ Ասում է, նաև էս ասում, ուշադրություն դարձեք, ասում է, որոց մեջ մենք ամենքս մի ժամանակ ման ենք գալիս մեր մարմնի ցանկություններով, մարմնի եւ մտքի կամքը կատարելով։ Այսինքն հենց այդ նույն բաները, որ դրվածքներով որ ապրում են, չափանիշներով որ ապրում են, բարոյական այսպես կոչված, որ ամբարոյ չափանիշներ իրականության մեջ, այդ դրանք ասում են նաև մեր մարմնի եւ մտքի կամքն ու ցանկություններ։ Այնպես չէ որ մենակ չարի կողմից է դրված, այսինքն մեր ներքնաշխանը դրա հետ համահունչ էր, ներդաշնակ էր, հաշտ էր դրա հետ, հոժար էր դրա հետ, հենց այդ ցանկությունների մեջ էր նաև մարդը։ Այսինքն ինչ է սա նշանակում, մեղանչական բնությունը մի հատ մեծ հնարավորություն է, գործիք է, որ դրա միջոցով սատանան նաև մարդուն ղեկավարի առաջնորդի իրեն ծառայեցնի։ Բերի առաջացնի, տանի մարդուն այն ցանկությունների մեջ, որ հենց որ քո մարմնի ու մտքի ցանկությունն է, ինչպես էստեղ ասում։ Դաշնակից ունի։ Ինչպես նաև մեկ ուրիշ գլխավոր կարևոր լծակ առաջացավ չարի ձեռքում, Սուրբ Գիրքը ասում է դա օրինակ բաների մեջ, կներեք Եբրայեցիս 2-րդ գլուխ 14-15 խոսքի մեջ, երբ որ ներկայացնում է Քրիստոսի փրկությունը, ազատագրումը մեզ խավարի իշխանությունից, որ ինչպես ջախջախեց Տերը այդ իշխանությունը, սատանայի իշխանությունը, այնտեղ ներկայացնում է մի բան, ասում է ինքը ինչպես էր մարդուն ծառայեցնում, ասում է մահվան վախով ծառայեցնում էր իրեն, որովհետև մեղքով մահը մտավ աշխարհ, եւ մահը բոլորի վրա տարածվեց Սուրբ Գիրքը ասում է, եւ մարդիկ մահվան վախի մեջ են, նրանք պարտվում են մահից, նրանք պայքարում են մահի դեմ, ուզում են ապրել, տեսնում ենք հենց այսօր բոլոր ժամանակներում մարդը իր կյանքի համար, ապրելու համար պայքարում է, ուզում է ապրի, բայց ինքը համոզված է, որ մահը ի վերջո հաղթում է, բացի դրանից էսա, հենց այդ փաստը, որ մարդը չուզում մեռնի, բայց մահվան իշխանություն կա, այդ փաստը օգտագործվում է չարի կողմից, որպեսզի վախ գցի մարդու վրա մեռնելու հետ կապված եւ մարդուն ստիպել տա հոժարեցնի ամեն չար գործերի, իր ամեն կամքը կատարելու։ Այսօր տեսնում ես շատերը այո, որպեսզի այդ մահվան վախից ազդված հոժարեն ամեն բաների։ Այսօր անգամ աշխարհի մեջ բաներ է կատարում, մարդիկ པարզ հասկանում են, ասում են, այս վախն ու սարսափը, որ սս տարածվում է, էսի նպատակ ունի։ Սրան ոնց որ ասած հաջորդող քայլեր ունի, որ ոմանք նախատեսել են, որոշել են սրանից օգտվեն։ Ինչքան վախենան մարդիկ, այնքան նրանց առաջնորդելը, ղեկավարելը, իրանց ուզածին հոժարեցնելը հեշտ է դառնում։ Եվ այդ մահվան վախը գործիք էր չարի ձեռքին, որ չարը կարողանա դա օգտագործելով մահվան վախով ծառայեցնի իրեն, ինչպես գրված է Եբրայեցիս 2-րդ գլուխ 15 խոսքում։ Ուրեմն տեսանք, որ իրականության մեջ այսպիսին է իրավիճակը։ Ադամական մարդու վիճակը այսպիսին է։ Նա անկավ խավարի իշխանության տակ կամ չարի կամ սատանայի իշխանության տակ դա նույն բանն է։ Եվ մենք գիտենք, որ բնական է Աստված հետ չի կանգնել իր ծրագրից։ Այսինքն Աստված մարդուն ստեղծեց իր համար, իր փառքի համար, իր անունի համար, իր հետ լինելու համար, իրեն լսելու, հնազանդվելու մեջ հաստատելու համար։ Եվ սրա համար, որպեսզի մենք փրկվենք այդ չար իշխանությունից, որովհետև գիտենք, ապագայի համար որոշված է, սատանան դատապարտված է։ Սմա Սուրբ Հոգին երբ որ պիտի գա, պիտի աշխարհին հանդիմանի դատաստանի համար, որովհետև այս աշխարհի իշխանը ինչ արած, դատապարտված է։ Բայց ովքեր էլ որ նրա հետ միաբան են, նրան լսող են, նրան ծառայող են, նրա իշխանության տակ են, այսինքն նրա բոլոր համակարգը, իրարան բոլոր հնազանդվողներն են դատապարտված, նրա հետ միասին պիտի դատվեն, բայց Աստված որոշել է փրկի ազատի մարդկությանը, նրա ձեռից հանի, նրա իշխանության տակից հանի, որ նրա հետ բաժին չունենան։ Եվ մենք գիտենք սրա համար Աստված մեր Տեր Հիսուս Քրիստոսին իր որդուն ուղարկեց, որը մարդացավ, հենց դառավ ադամական,
բայց այդ մարդկային մարմնի մեջ, էության մեջ կատարյալ Աստված մնաց։ Եվ տեսնում ենք, հենց սկզբից Տերը որ սկսեց գործել, նա մտավ պայքարի մեջ հենց սատանայի հետ։ Պատական չի, որ Սուրբ Գիրքը առաջի բանը, որ խոսում է Տիրոջ մասին ինչ կատարեց, ասում է Սուրբ Հոգուց առաջնորդվեց ինչ անապատ 40 օր ոչինչ չկերավ եւ ինչ արեց սատանայից փորձվեց, այսինքն Աստված Տերը ինքը, Տեր Հիսուս Քրիստոս ինքը հոժարակամ գնաց, որպիսի մտնի պայքարի մեջ, որպիսի այն բոլոր տեղերում, որտեղ Ադամը պարտվել էր, ինքը որպես հենց Ադամի սերունդ հաղթություն հաստատի սատանայի չարի վրա։ Սատանան ինչ իշխանություն իրավունք ուներ, որ Հիսուսին պիտի հաներ տաճարի վերը գլուխը բարձր տեղ կանգնեցներ ու առաջարկեր օրինակ քեզ այստեղից գցի։ Թույլատրվեց ուղակի։ Կարծես թե սա քո բոլոր զենքերը, միջոցները, ինչ որ ունես օգտագործիր։ Պատերազմիր։ Բայց ամեն ինչ հնարավոր, այդ ամեն հնարավորությունով հանդերձ գիտենք, Տերը չպարտվեց։ Տերը չհոժարվեց մեղանչելուն, իր առաջնորդությունը չփոխեց, որ մի քիչ չեմ ես դրա վրա կանգ առնի, բայց որ ուշադիր կարդակ Ադամի ու Եվայի փորձությունը, այնտեղ ինչեր կար, ինչ առաջարկվեց, ինչերի գնացին, ինքնագլխություն, կարելի ասել Աստծո կարծես թե նպատակին հասնելու, բայց օտար ճանապարհով եւ այլը տարբեր բաներ կային, այդ նույն ձևի մոտեցումներ ցույց տվեց սատանան Տիրոջ նկատմամբ, բայց Տերը մնաց Աստծո առաջնորդության մեջ, մնաց որպես Աստծո մարդ, Աստծո ծառա, հնազանդ Աստծուն, չփոխեց իր առաջնորդությունը։ Եվ ասում է սատանան միառժամանակ թողեց Տիրոջը, բայց մենք տեսնում ենք ամբողջ կյանքում Տիրոջը հակառակվեց, մտավ պայքարի մեջ ու հայր պարտվեց Փառք Աստծուն։ Եվ պատահական չի, որ Հովանու ավետարանում 14:30-ում խոսում է հետևյալի մասին, որ Տերը երբ որ պիտի գնար արդեն հոժարակամ հանձնվեր խաչվելուն, ասեց ահա այս աշխարհի իշխանը գալիս է, բայց ինձանում ինչ, ոչինչ չունի, ոչ մի բան, այսինքն չկա մի հատ գաղափար, միտք, քայլ, որ սատանան առաջարկածլներ կամ խորամանկությունով սենց ասած տարածլներ ու Տերը գնացածլներ, հոժարվածլներ, չկար այդպես բան, ամեն տեղ Տերը մնացել էր Աստծո կամքի մեջ, սատանան ոչինչ չուներ նրա մեջ։ Այսինքն մինչև վերջ Տերը հաղթություն, պարտության նրան մատնեց եւ երբ որ արդեն պիտի գնար խաչին եւ խաչի մահը իրականանար Հովանու 12:31-32-ում ուզում եմ կարդամ իր խոսքերը, հենց որ այդ խաչի մահով ու հարությունով ինչ պիտի նաեւ իրականացվեր մարդկության համար ընդդեմ սատանայի, գրված է Հովանու 12:31-32-ում, ասում է հիմա դատաստանն է այս աշխարհքի, հիմա այս աշխարհքի իշխանը դուրս կգցվի եւ երբ որ բարձրանամ երկնքից ամենքին կքաշեմ ինձ մոտ։ Այո, Քրիստոսի մահով ու հարությունով դատաստան եղավ աշխարհքի վրա, աշխարհքի իշխանի վրա։ Նա դուրս կգցի ասում աշխարհքից, այսինքն այդ իր ղեկավարությունը, այդ իր իշխանությունը, այդ իր դերն ու դիրքը բոլորովին կկորցնի, բոլորովին կքանդվի, վերջացավ, նա էլ չի կոչվի իշխան ու թագավոր, նա դատապարտվելու է, մենակ սրան արժանանալու։ Եվ շնորհիվ մեր Քրիստոս Հիսուսի մահվան եւ հարությանը դա եղավ, Փառք Աստծուն։ Քրիստոսը մեռավ, բայց երրորդ օրը գիտենք հարություն առավ։ Եվ այն բոլոր լծակները, որ չարը ուներ, այդ բոլոր լծակները չարի, ասենց ասած, խորտակեց, ձեռից առավ։ Պատական չի, Հիսուսը երբ որ հանդիպեց, կներեք, իր աշակերտներին, հարությունից հետո, հիշում եք Մատթեոս ավետարան 28-րդ գլխի վերջի խոսքերը, ուրեմն ամեն իշխանություն ինձ տրվեցավ, ուրեմն գնացեք, բոլոր ազգերին ինչ ավետարանեցեք, եւ ներկայացրեց, թե ինչ անեն, ինչ հետագա քայլեր, այսինքն խոսեն սա նշանակում, խոսեք սրա մասին ազգերին բոլոր, որ ամեն իշխանության Տերը ես եմ, սատանան էլ վերջացավ, իշխանություն չունի, այսինքն բացվել է այդ գերության դռները, ով հավատա Քրիստոսին հազատ կարա դուրս գա եւ էլ սատանան նրա վրա իշխանություն չունենա, ես գնացեք քարոզեք, ես ասեք, որ իմանան, որ ես եմ թագավորում, Հիսուսը ասեց, ես եմ ամեն իշխանության Տերը, վերջացավ սատանայի ամեն իշխանություն, տեսակ իշխանությունը, որ մարդու վրա ձեռք էր բերել։
Իրականության մեջ մենք գիտենք, հենց թեկուզ թվարկած բաներում, Քրիստոսը մարդ այն մարդկության մարդ ներկայացուցիչ եղավ, այն գլխավորը, ղեկավարը մարդկության եղավ, որ հաղթեց սատանային։ Եթե հաղթեց, ինքը հետ վերադարձեց գերության մեջ գտնվողներին։ Քրիստոսը այն ազնվորությունը եղավ, որ նրա մահով ու հարությունով սատանայի դաշնակից կոչված այդ մեղանչական բնությունը կորցրեց իր բոլոր տեսակ իշխանությունը, ուժն ու որ գեր էր անում, ստրուկ էր անում մարդուն, ստիպել էր տալում կեղտոտ մտքերի, գաղափարների ցանկությամբ վերջացավ։ Քրիստոսի համարման հարության ընդունողները ստանում են աստվածային բնություն, սուր բնություն եւ կարող են սանձել, սաստել ու անաշխուտունակ, ասես մահվան մեռած պահել մեղանչական բնությունը։ Դե սատանա, տենան ինչ դաշնակից ունես, չունես։ Քրիստոսին հավատացողների համար Քրիստոսը ասես թեև մեռնեն ինչ կանեն, կապրեն, այսինքն ինքը ազատեց այդ մահվան վախից մարդուն, ասեց ով մարդ ինձ հավատացողը հավիտենական կյանք ունի, մի վախեցեք, դուք հավիտյան ապրող մարդիկ եք դառնում։ Վերջացավ, ես չեմ վախենում մեռնելուց, որովհետև գիտեմ հավիտենական կյանք ունեմ։ Թեկուզ մեռնեմ, պիտի հարություն առնեմ Քրիստոսով։ Եվ չի կարող չարը դրանցով ղեկավարի, առաջնորդի։ Քրիստոսին հավատացող մարդը դուրս եկավ այս աշխարհի սկզբունքներից։ Պողոս առաքյալը ասում է. «Քավլիցի, եթե ինձ Գաղատացիս 5-րդ գլխում ասում, 6-րդ, ինձ ուրիշ բանով պարծենա, եթե ոչ Հիսուս Քրիստոսին են խաչվածով, որով աշխարհը իմ համար խաչված է, ես էլ աշխարհի համար»։ Այսինքն աշխարհը իր սկզբունքներով, դրվածքներով, ապրելակերպով ինչ չի կարող առաջնորդել։ Իմ առաջնորդը Հիսուսն է։ Իմ առաջնորդը Տերն է։ Հիշեք, աշխարհի դրվածքներով էլ սատանան էր առաջնորդում, ինչպես Եփեսացիս 2-րդ գլխում է գրված։ Իմ Տերը Հիսուսն է, նա իմ առաջնորդը, նա է դրե ինձ ապրելու կյանքի սկզբունքներ։ Ես այս չեմ նայում աշխարհի մեջ ոնց են ապրում, այս բանը ոնց են անում, այն բանը ոնց են անում։ Ես դրանք մերժել եմ։ Ես դրանց իշխանության տակ չեմ։ Աշխարհը չի կարող իմ վրա ազդի, որ իր ուզած ձևով ապրեմ, ամոթի պատճառով կամ չի կարող։ Ես Հիսուսին եմ ընտրել, Հիսուսի, ասենց ասած, արքայության սկզբունքներով ապրող մարդ եմ, փառք Աստծուն։ Սրանով կորել է, կորցրել է չարը ամեն միջոց։ Եվ որպես պարտված, որ Տերը նրան պարտության է մատնել, նա պիտի կորչի, ասենց ասած, ասպարեզից։ Նա դատապարտության է մատնվելու ժամանակ կգա։ Փառք Աստծուն սրա համար։ Ուրեմն բազմաթիվ տեղերում ես գրվում է դրա մասին։ Կողոսացիս 1:13-ում խոսում է, որ Աստված մեզ խավարի իշխանությունից ազատեց եւ տեղափոխեց իր որդու լուսո թագավորության մեջ։ Հենց Եփեսացիս 2-րդ գլխում նույն բանը ասում, Եբրայեցիս 2-րդ գլուխ 14-15 չկարդացի, բայց հիշեցրեցի Եբրայեցիս 2-րդ գլխի, որ ասում է Քրիստոսը խափանեց մահվան իշխանություն ունեցողին ումը սատանային, որ մահվան վախով մարդկանց ծառայում է, խափանեց, փչացրեց նրա այդ հնարավորություններից զրկեց, նա այլ չի կարող այդպես ծառայեցնել մարդկանց։ Եվ այլ բազմաթիվ տեղեր կան, որ ներկայացվում է դրա մասին, որ իրոք մենք Քրիստոսով ունենք ազատագրում չարի իշխանությունից, մենք մտանք լույսի իշխանության մեջ։ Լույսն է մեր Տերը, մեր առաջնորդը, մեր ղեկավարը, Հիսուսը, Աստված, մեր պաշտպանը, մենք ազատագրվեցինք։ Բայց ես ասացի, չէ, մի քանի րոպե ես կխոսեմ բանի մասին, որ ազատագրում չարից, վերնագիրը այսպես էր, եւ էլ ավելին, այսինքն Տերը ոչ միայն մեզ ազատեց չարից, որ չարը այլ մեր վրա չիշխի եւ մեր իշխանը մեր Տերը Հիսուսը լինի, վերջն ամի օտար մեկը լինի, նա կպատերազմի մեր դեմ, բայց իշխանություն չունի, դրանք տարբեր բաներ են։ Հա, բայց ոչ միայն էս արեց, հետաքրքիր է, Տերը նաեւ մեզ այնպիսի իշխանության, հոգեվոր դասի մեջ, հոգեվոր աշխարհի մեջ, այնպիսի մի դիրքի մեջ դրեց, որ ավելի բարձր է, քան չարը, սատանան։ Տերը մեզ տվեց, ոչ միայն ազատեց նրա իշխանությունից, այլ նաև տվեց մեզ իշխանություն չարի վրա, սատանայի վրա։ Աստծո որդիները, Աստծո տունը, Աստծո ընտանիքը Քրիստոսի իշխանության մեջ է։ Ինչպես Քրիստոսն էր դևեր հանում, սատանայի վրա իշխում ու հաղթում էր, այնպես էլ հաղթական զորություն իշխանություն տվեց իր ժողովրդին, այսինքն ոչ միայն ազատեց, այլ ավելին արեց, իշխանություն չարի ուժերի վրա տվեց իր զավակներին, փառք Աստծո սրա համար։ Եվ սրա մասին շատ տեղեր, գիտեք, խոսվում է, ես կուզեմ հիշեցնեմ օրինակ հենց Եփեսացիս թուղթը նոր որ կարդում էինք դրա շարունակությունը, երբ որ ներկայացրես մենք ինչքան ցածր էինք, մարդը մեղանչելով ինչքան մեր ցածրած էինք էլ չարի իշխանության տակ, հետո խոսում է թե Աստված ինչքան բարձրացրեց նրան։ Ասում է 4-րդ խոսքից ասում է 2-րդ գլուխ,
Բայց Աստված, որ մեծ է ողորմությամբ իր շատ սերի համար, որ սիրեց մեզ, երբ որ մեռած էինք հանցանքներում, մեզ կենդանի արեց Քրիստոսի հետ։ Շնորհքով ենք փրկված։ Նրա հետ մեզ հարուցանեց, եւ նրա հետ մեզ երկնավորներում նստեցրեց Քրիստոս Հիսուսումը։ Մեզ երկնային դարձրեց։ Քրիստոս Հիսուսում նստեցրեց։ Այսինքն այն դիրքը, որ Հիսուսը ունի, դիրքը ցույց է տալիս մեր Տիրոջ իշխանության մեծությունը։ Նրա աթոռը Աստծո աթոռը, նրա դիրքը աստվածային դիրք է Հիսուսի մեր Տիրոջ։ Այդ դիրքում մեզ դրեց, ասում է, երկնավորներում մեզ նստեցրեց Քրիստոս Հիսուսումը։ Եվ տեսնում ենք, սա ոչ թե ուղղակի գրված խոսքը, սա իրականություն է։ Պատահական չէ, це դիրքից էր, որ Տերը իր աշակերտներին, օրինակ Մատթեոս ավետարանում ենք կարդում, մնացած ավետարանում ասում է, ընտրեց եւ իշխանություն տվեց սատանայի, չէ, զորքից, ասենց ասած դևերի, ոգիների, ասած դուք կտրորեք դրանց, կոչնչացնեք, կվնասեք, բայց իրանք ձեզ չեն կարող ոչնչացնել, վնաս տալ։ Այդպես է։ Հատուկ պարգևներ կան, որ այո, հենց չարի դեմ այդ իշխանությունա գործադրում չարի կառույցները քանդելու, գործերը քանդելու, բայց նաև ընդհանուր, համընդհանուր պարգև կա մեզ բոլորիս, կապ չունի դու առաքյալ ես, ավետանի չես, թե ասենց ասած մեկ ուրիշ ծառայության մեջ ես, համընդհանուր պարգև կա, որ երբ որ սատանան հարձակվի քո վրա իր զորքով, դու իրավունք ունես քո իշխանությունը Քրիստոսից եղած օգտագործես եւ կանգնեցնես, քանդես, կապես, թույլ չտաս, որ ինքը իր ուզածը անի, երբ որ ինքը իրավունք խախտի, սահման անցնի, սա համընդհանուր բոլորիս տված շնորհք է, կապելու, ասենց ասած, արգիլելու, քանդելու, այսինքն այդ շնորհքը խոսքով է իրականանում։ Տերը տվեց իրավունք խոսես եւ դա իրականանա։ Քանդվի չարի գործը։ Քո վրա իշխանությունն է երբեք չկարողանա ձեռք բերի, որտեվ դու ավելի զորավոր ես, քո մեջ Աստծո զորությունն, Աստծո իշխանությունն է քեզ տրված։ Եվ ես քիշեցնեմ օրինակի համար Սկիվիայի որդիների գործը, որ Պողոսը, որ նրանք դև էին հանում եւ հետաքրքիր էր, ասում է 7 որդի ուներ այդ քահանան Սկիվիան եւ նրանք Հիսուսի անունով, Նազովրեցի Հիսուսի անունով իբր թե ուզում են դևեր հանեին, եւ ասում է դև այդ մարդու միջից խոսած, որին հրամայում էին։ Նրանք ասում են Պողոսի քարոզած Նազովրեցի Հիսուս Քրիստոսի անունով հրամայում ենք դուրս, ասես Պողոսին էլ ենք ճանաչում։ Քրիստոսին էլ ենք ճանաչում, իր ծառա Պողոսին էլ, այսինքն ուզես դրանով դևը ասել, որ մենք լավ գիտենք, իրոք նրանք իշխանություն ունեն մեր վրա։ Նրանք կարող են ասել եւ մենք չենք կարող չհնազանդվել, բայց ասես դու ով ես։ Եթե Քրիստոս չես ընդունել, եկել ես ուզում ես դև անես։ Բայց Քրիստոս ընդունողի համար ինքը վկայեց, այո, մենք գիտենք նրանց։ Բայց մենք կարող ասենք գուցե սի Պողոսի պարգևն է, մենակ կամ Պողոսի նման առաքելական մենակ պարգևը, չէ, երբ պայքար կա, պատերազմ կա, այս իշխանությունը բոլոր սուրբերին է։ Բոլորս կապ չունի։ Մենք իրավունք ունենք սաստելու, կանգնեցնելու չարի գործը, չարի բանակի գործունեությունը։ Գիտեք, չարի բանակն են մենակ ոգիներ ու դևերը չեն։ Հələ Եփեսացիս 6-րդ գլուխը կարդացեք, ասում է մեր պատերազմը մարմնի եւ արյան հետ չի, այլ ինչ ասում ես աշխարհակալ պետությունների, տերությունների, իշխանություն, այսինքն պետությունների ղեկավարներ կան, թագավորներ կան, որ չարին ծախվել են, չարի բանակ են դարել, գործիկ, որ հզոր են գուցե աշխարհի մակարդակով, բայց ասում եմ մենք պայքարում ենք դրանց դեմ եւ մեր պայքարը Աստծո սպառազինությունով է եւ մեր պայքարը արդյունավետ է, այսինքն կարող ենք աշխարհի մեջ ինչքան մեր զորավորն են, կարող ենք Աստծո զորությունով դրանց դեմ կանգնել, դրանց գործերը քանդել։ Եվ ես ուզում եմ վերջում մի սաղմոս կարդամ ու սրանով ավարտեմ, որ մենք ճանաչենք մեր իշխանությունը Քրիստոսում, մեր ազատագրված լինելը եւ մանավանդ այս օրերի համար, ժողովուրդ ջան, որ տեսնում ենք այո, հնարավոր է չարը տարբեր խորամանկություններ, միջոցներ ձեռնարկի, իր նպատակը է վերջի վերջո իշխանություն գցի քո վրա, իր իշխանությունը հաստատ, իր գավազանը ոնց որ ասած զորաստի քո վրա, ուզում է այդ անի, քեզ ղեկավարի, քեզ տիրապետի, քեզ ծառայեցնի, քեզ հնազանդեցնի, Աստծո մարդուն այդ նպատակն է ինքը ուզում դնել։ Բայց մենք պետք է հասկանանք, որ նա պարտված նրա ուժը չի երիքելու, որտեղ մենք Աստծո ուժով ենք, Աստծո զորությունով ենք։ Երան նրանք, որոնք կհավատան իրենց Քրիստոսից եղած իշխանությանը եւ այդ իշխանությունը կբանեցնեն, չեն վախենա։
Հենց իրանք խոսքով կարող են սաստել, հրամայել, նրա կողմից բերած չարի մարդկանց կողմից բերած ամեն բան, անգամ հիվանդությանը, որ ինքն է բերել, ինքն է դրել, որպեսզի դրանով քեզ վրա իշխանություն ձեռք բերի, կարող ենք սաստել ու կանգնեցնել, ժողովուրդ ջան։ Եվ այստեղ կարդամ 139 Սաղմոսը, 149 Սաղմոսը, որ ասում է, խոսում է մեզ տված իշխանության մասին։ Սա մարգարեական Սաղմոս էր, որտեղ սա եղավ Հիսուսի գալուստով։ Հին ուխտի ժողովուրդը չուներ այս իշխանությունը։ Տիրոջը նոր երգ երգեցեք նրա օրհնությունը սրբերի ժողովքում։ Թող Իսրայելը ուրախ լինի իր ստեղծողովը, Սիոնի որդիք ցնծան իրենց թագավորովը։ Թող նրա անունը օրհնեն ցնծությունով, թմբուկ ու քնարով Սաղմոս ասեն նրան։ Տեսեք, մղումը փառավորելու, մեծարելու, օրհնելու նոր երգ երգելու, այսինքն էսի մի հատ նոր բան է, որ արվել է, դրանից էլ նոր երգ է ստեղծվել։ Ասում է նոր երգ երգեք։ Եվ հիմա ինչ է արել Տերը, որ նոր երգ է դրանից ծնվում, նոր փառաբանություն, ասում է, որովհետև Տերը հավանում է իր ժողովրդին, խեղճերին փառավորում է փրկությունով, թող սուրբերը ուրախանան փառքով, ցնծան իրենց անկողնում, Աստծո գովասանքը նրանց բերանում լինի եւ երկսայրի սուրը նրանց ձեռքում։ Աստված նոր բան է արել, իր երկսայրի սուրը տվել է իր սուրբերի ձեռքին, իրանց փրկության համար, իրանց պայքարի պատերազմի զորություն է տվել։ Այս սրա երգը երգեցեք, որ Աստված արեց։ Եվ ասում է, որ վրեժխնդրություն նպատակ էսա, որ վրեժխնդրություն անեն հեթանոսների մեջ, պատիժ ազգերի մեջ, որ նրանց թագավորներին կապեն շղթաներով եւ նրանց իշխաններին երկաթե ոտնակապերով, որ նրանց վրա կատարեն գրված դատաստանը, այս փառքը նրա ամեն սուրբերին ալելույա։ Ուշադրություն դարձեցիք, իշխանություն տվեց երկսայրի սուրը, գիտեք ինչն է դա, Աստծո խոսքը, որ այդ խոսքով դու խոսաս եւ կապված լինեն չարի զորավոր ուժերը, թագավորներ, իշխաններ, շղթայակապ են, չկարողանան անեն իրանց ուզածը, որ մտածել են։ Եվ ասում է այս փառքը ումը լինի, ով կարա սանի, իր ամեն սուրբերին լինի ալելույա ամեն փառք ասում։ Սրա համար մղում էր Տիրոջը նոր երգ երգեք, Տերը նոր մի բան անելու։ Այո, էսի գիտեք, Քրիստոսից առաջ գրված մի հատ մարգարեական Սաղմոսը, որը իրականացավ մեր համար, Քրիստոսից հետո եղած ժողովրդի համար։ Այս իշխանությունը մենք ստացանք։ Դրա համար համարձակ լինենք։ Այսօր աշխարհը իր սատանան իր բոլոր ուժերով, ներերով ու ներով, իր ծրագրերով հարձակվում է Տիրոջ ժողովրդի վրա։ Տիրոջ ժողովրդի իշխանությունը բարձր ու մեծ է, Տերը տվել է, օգտագործեք երկսայրի սուրը, որ ձեր բերանումն է։ Եվ Աստծո դատաստանները արեք ու շղթայակապ արեք չարի զորքին, որ չկարողանան իրանց ուզածը իրականացնել, իշխանություն ձեռք չբերեն քո վրա։ Պատահական չի, որ ասում է Գազանի համար, ասում է Գազանը շատ զորավոր էր, Հայտնության 13-րդ գլուխ։ Նա բոլորին խեղճացրեց, բոլորը ասեցին ով կարա սրա դեմ պատերազմի, բոլորը երկրպագեցին, այսինքն ծառայեցին, հնազանդվեցին, նրա կամք արեցին, ասում է բացի նրանցից ինչ, ում անունները գրված էին գառան կյանքի գրքի մեջ, չկարծան նրանց վրա, որտեղ նրանք զորավոր են ավելի բարձր իշխանությունով ու դիրքով, փառք ասում, որ մենք ճանաչենք մեր ազատագրումը Տիրոջով եւ մեր ել ավելին իշխանությունը Տիրոջով եւ չխեղճանանք, այլ համարձակ լինենք այս հոգեվոր պատերազմի մեջ։ Աստված օրհնի մեզ բոլորիս, աղոթք անենք։